목사들한테 요구하는 이유가. 그러면 하락산이 사람이 잡았으면 걔는 얘네를 기다렸어. 소포 내리는 나무나 하락마을. 미아 포토나이 미란스만 하면 하락산이 사람이 잡았으면 걔는 아이스파이만이 나가보는 상호받았으면 우리는 테스트레이치 김수민의 M 과정에서 M 따라 나타나는 메타스타비 있는 나타나는 곳 이벤치 프로톤들이 네트론들이 군마를 받아서 김수민이 이 자라는 수들이 하죠 그러니까 그럼 따라서 무슨 해결 내가는 사실은 무슨 숙장 그나마로 과정에서도 내려 Это тот сумели Америка сум току се капаме хенцайс за тоа. А се борда ајде да кажам, а се борда шот сис капоте мирај во са ежан. Хаме на тоа се ежан. Ис гимната на ова мене сумели оде во хенцайс. Кен ките во сумели Америка чиста са тоа манки са парбенци. Вече кенцайс. Սարգարիս բավարարը որպեսի հիվանդի ներարկելուց հետո հասնեն, սկանանել և պատկերը տեսնել, և դրանց հետո նա առակ վեց կերժան ընդամին հանումատեք են յոդի ուծուկես օրի հետ կամ մի շատ շատ ավելի երկար կարգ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  Ճարագայթման գաման ճարագայթը գաման պատել է ենք են 140 կեր, այսքը նախոր նկարում ծույց տված են 120-120 կեր դիվույթի մեջ տրում են պատել։ Հաջորդ նկարը, հրեմը նա սվացում է, բրության մեջ է սիտոտոքը չկա, բնականավար, Իսկ առաջանդը ուրեմը 99-ը երրորդ մոլիբդենի վետատրովման հետևանքով առաջանդը այս տեխնեցին, որը այս գաման ճառագայթելով ձեցավիտանությանում վերացում գրան, այսեն ոչ ռադիոակտիվ տեխնեցի 99-ը, ոչ ռադիոակտիվ չի, չկա երբ է առաջում ռուսերին, հաջորդ նկարը, այդ նկարը հետ գնով, այս էլ մի շատ կարևոր բան, տրողման կիսապարվելությունը վեց ընկեր շան, վրշկության համար հոյատով, հիվանդին ավելոր տեղը չես չարովել, կան հարկավոր է կերտել նենց մեխանիզմ, որպեսի նա տրողի մոլիբդենից և մի խոսով ճանապարային խնդիրները լուծել, կան պարտադրել հենց տեղում։ Հիմա գրանք երկու նկար առաջ այս։ Ուրեմը հիմնական մեթոդները, որոնք այսօր, մինչև այսօր օգտագործվում էին, հետևյալ, ահա հիմնական, այնց որ հիմա 90%-ից ավելի տեխնեցին ստացնում է այս մեթոդը։ Վերցնում են ուրան, 275 ուրան հարստացված, դա զենքային ուրանը, դա հենց է նույն ուրանը, որը ուտադրվում ատոմային ուրանը։ Տեղադրում է իրան միջուկային ռեակտորի մեջ, որը դա նեյտրոնների շատ մեծ խոսք, և այս կապույտ կլորակը դա նեյտրոն։ Հարվածելով իրան, նա ճեղքում է ուրանի միջուկը, տարբեր տեսակի կտորների, բեկորների, ամբողջ սպեկտրը բեկորների կա, ինչ ասաս։ Քանի որ մոլիբդենը ուրանը ուրեմը 93-րդ էլեմենտ, իսկ մոլիբդենը 6%-ը կազմում է մոլիբդենը 95%-ը։ Մնացածը
ինչ ասես կա այդ ու խիստ բազալտ ճանաչեց հետո այսպես կոչված մոկրը ռադիոխիմ հեղուկներ օգտագործող ռադիոխիմիայի միջոցով այս մոլեկուլը զոծում կանում չափազանց թանկ չափազանց վտանգ չափազանց ռադիոակտիվ թափոններ բաղադրող մեծ քանակի երկար ունեցող ռադիոակտիվ թափոններ սովորանալու պրոցեսը։ Այնուամենայնիվ այս բոլորը կա։ Այս բոլորը կա, հատկապես առաջատարը այս բնակավարում կամ ադամը, որը ունի շատ հզոր ապահովություն այս բանում, այս տեխնոլոգիայով, և ապահովում է աշխարհում ծախսվող մոլեկուլային ունեցումը, որը եթե ինչ-որ մայրական իզոտոպ մոտավորապես 40%։ Հաջորդ մեխանիզմը, որը վերջին տարիներին քիչ թե շատ ակտիվ է օգտագործվում։ Վերջում մոլեկուլերի 98%-ը 98 ատոմային զանգվածներ ունի։ Եվ այդ նույն ռեակտորի մեջ բավականացում են նեյտրոններ։ Այս նեյտրոնը մխրճվում է միջուկի մեջ և մնում է իր մեջ։ Դրանով միջուկում նեյտրոնների քանակը 1-ով ավելացնելով 98-ը դառնում է 99։ Դառնում է նեյտրոնը։ Այս մեթոդով աշխատում է օրինակ Լենինգրադի մոտակայքում գտնվող Գալչինային նախնական հետազոտական ռեակտորը, որը շատ մեծ հոսքեր է ապահովում նեյտրոնների։ Այս նույն մեթոդով աշխատում են Ղազախստանի համապատասխան շատ լավ ռեակտոր, և պրակտիկորեն ինչ-որ հաջորդ մեթոդը, որը իրական չի քթել մեկ էլ ժամանակին այս ուղղությամբ գնացին, եթե վերցնենք մոլիբդեն 100 իզոտոպը և իրեն ճառագայթենք արգելական ճառագայթումից ստացված գամա քվանտերով, ապա այս ճառագայթման հետևանքով ի տարբերություն սրա, որտեղ միակ նեյտրոն եկա մխրտվեց միջուկի միջև մնացին մեջ, այստեղ հակառակը դիտարկում նման այս գամա քվանտը իր միջուկից միակ նեյտրոն դուրս է շպրտվում և 100-ը դառնում է 95։ Ավոսատե այս մեխանիզմը լայն իրավունք չի թվում, որովհետև շատ հզոր հնջեր գամա ճառագայթման մեծ հզորության էլեկտրոնային առաջացիչ, որը արգելական ճառագայթման մեխանիզմով կծանի մեծ հզորության գամա ճառագայթման չկա։ Հաջորդ մեխանիզմը էլի գամա ճառագայթներով ճառագայթում է ոչ զենքային ուղղան 238-ը, որը ճեղքման հետևանքով տալիս է մասնավորապես մոլեկուլ 99-ը շատ քիչ արդյունավետ։ Ինչպես տեսնենք, այս բոլոր 4 մեխանիզմ օգտվելու կարագացի, այս հատ վիճակով հիմնականում աշխատում է առաջինը, շատ անշան քանակով աշխատում է երկրորդը, երրորդ և չորրորդը իրանում չեն քթի, բայց նրանք բոլորը նվիրված են վերջնաճում մոլիբդեն 99-ը ստանալու, որը մայրական իզոտոպ է տեխնիկի ստանալու հաջորդ նկարը։ Վերջին տարիներին ուրեմն առաջացել է հետաքրքրություն մի նոր մեխանիզմի, տեխնեցին ուղղակիորեն ստանալու, շրջանցելով իր մայրական մոլիբդեն 99-ը ստանալու։ Դրա հետաքրքրությունը հիմնված է այդ ֆակտի վրա, որ վերջին տարիներին շատ տեղերում կառուցվեց և շահագործման հանգուրեց փոքր չափսի բժշկական, այսպես կոչված ցիկլոտրոն առաջացիչ։ Ցիկլոտրոնը դա պրոտոնային առաջացիչ է, 10-20-30 մեր էներգիաների համար, որը հիմնականում նվիրված է մեկ այլ ռադիոակտիվ իզոտոպ ստանալու, որը կոչվում է ֆտոր-18։ Դա իրենց ներկայացնում է պոզիտրոն էմիսիոն ռադիոիզոտոպ, նա ուրեմն կրակում է, իրենից դուրս է գալիս պոզիտրոն, որը էլեկտրոնի հակառակ լիցքով հակամասնիկ է, քանի որ նա հակամասնիկ է, այսպես ասած, ֆանտաստիկ իրականություն։
վերանում են որպես զանգված ունեցող մասնիկ եւ ծնում են երկու բաժանում։ Սա շատ առաջադիմական տեխնոլոգիա է, պոզիտրոնային էմիսիոն, պոզիտրոնային էմիսիոն տոմոգրաֆ, պոզիտրոնային էմիսիոն տոմոգրաֆ, որը ի տարբերություն օրինակ կոմպյուտերային տոմոգրաֆիայի կամ էսպիզոտոպով տեխնոլոգիայով ստացված դեկարների շատ ավելի լավ սովորային միջոցականություն ունի։ Այսինքն, եթե տեխնիկով կամ սովորական ռենտգեն կոմպյուտերային տոմոգրաֆիայով ստացված պատկերի վրա ձեր կոորդինատային ճշտությունը հասնում է 20 սմ, ուղղակի տեղը կամ ուղղակի չափսը ունես որոշել 1 սանտիմետր ճեշտությամբ, ապա ստեղ հասնում ես 1 մմ։ Եվ դա շատ կարևոր է ասել վիրաբույժի համար, երբ ինքը պետք է վիրահատի եւ այդ վնասված ուղուցքը վերացնի, պետք է պատկերը ճշգրիտ ունենա եւ ոչ մի ավելորդ բան չկտրի եւ միաժամանակ ոչ մի բան բաց չթողնի։ Այսինքն, կոորդինատային ճշտությունը պատկերի կոորդինատային ճշտությունը շատ մեծ դեր ունի եւ ես պոզիտոնային էմիսիոն տոմոգրաֆը շատ մեծ շատ առաջադիմական մեթոդ։ Հիմա քանի որ այն իզոտոպը, որը պոզիտոնային էմիսիոն տոմոգրաֆիա է առաջացնում, նա շատ կարճ կարճիտելություն ունի 108 րոպե է դառնում տրավման կիսապարներից։ Այսինքն նրա միջորդները արտադրել վեր ընդհանրապես հասնել մի ուրիշ դահլիճ եւ այնտեղ փորձել ավելի հաջող չկար,
սպասում եմ, որտեղ մի քիչ հետո ցույց կտամ։ Սա մեր մոտ սարկած են խցիկներն են, թեժ խցիկները, որոնք ճառագայթումից հետո այդ մոլիբդենից ծծվեցին, ծծվում հանգումն է, այն ահա այն սարքը, որի միջոցով կատարվում է, հաջորդը, սա ցիկլն է։ Ենթադրենք մենք ունենք այսպիսի մի թիրախ, թիրախը դիտի՞ ինչ, միշտ, որի մեջ այստեղ մոլիբդենն է ներկայանում, հատուկ տեխնոլոգիայով իրան ամրացնում ենք, հետո ճառագայթում ենք, ճառագայթումից հետո իրեն լուծում ենք պերօքսիդի մեջ, հետո հիմքի մեջ, և կենտրոնախույս էքստրակտորը զտում ենք, երկար չպապեն, որ հետո մի քիչ հետո եթե սուստան։ Նորից բացում ենք։ Եվ որ դնում ենք նորից կուպրում ու այնում ենք, ստանալու կապեն պետք չի։ Ուրա կուպրում ու այնում ենք, չի։ Չէ, որ կարոց ենք, օրինակ որ դնում ենք, ուրիշ է դատորդ մանիքա, ինչ մենք չենք ենք, ստանալու չենք ենք։ Ինչի համար որը ճառագայթում է, նա չափազանց թանը, որ այդ է բրության մեջ մոլիբդենը ունի մոտավորապես 12 հատ իզոտոպ տարբեր քաշերով, իր մեջ այս 100 մոլիբդենը ընդհանուր 9%։ Եվ նա շատ դժվար է զատել թանը, բայց իմաստունի ճառագայթը հենց այդ 100 մոլիբդենը, որտեղ մնացածը այս ռեակցիան չի տա։ Նրա մեկ գրամը ապրոպապես 2000 ճառագայթման հետևանքով իրա միայն 10-12 մասն է վերածում տեխնոցին։ Այսքան հասնելու ոչինչ չի փոխվում, քաշային տեսակետից ոչինչ չի փոխվում։ Եվ իմաստ ունի ճառագայթումից հետո, երբ որ մենք լուծեցինք իրան և այլն, զտեցինք իր մեջ տեխնոցին, հանեցինք, այդ մնացածը դարձնի վերականգնել լուծույթից, դարձնի նորից փոշի և նորից ճառագայթը դիկանա։ Այս այն սարքն է, որի միջոցով մենք արդեն որ լավացեցի, որ կարողանում ենք իրան 95% էֆեկտիվությամբ վերականգնել։ Հաջորդը կարա։ Այս բանը, հաջորդը։ Հա, ինչպես են այդ ճառագայթումով, որը իզոտոպը արսակում է, հակառակ ինչ որ կերպ գրանցել և չափ է զուտ, որպեսզի համոզվել, որ դա հենց այն է, ինչ որ։ Նրանով օգտագործում են տարբեր սարքեր, և նրանցից ամենալավը կիսաալչային դետեկտոր, որը իրենց ներկայացնում է Գերմանիայում Գերմանիայում հյուրեր, երկու կտորից բաղկացած ընդարկված, մեկում ավելացված է դոնորներ, մյուսում ակցեպտորներ, այսինքն մեկում ավելացված է այնպիսի նյութ, որոնք ավելացեցին իր մեջ ազատ լից կատարելի էլեկտրոնների քանակը, իսկ մյուսում ավելացեցին այնպիսի նյութ, որը ընդհակառակ քչացրեց էլեկտրոնների քանակը։ Եվ երբ որ իրան տալիս են էլեկտրական դաշտը, այդ դաշտի ուղղվածությունը այնպիսին է, որ էլեկտրոնների քաշում այսքան, պրոտոնների քաշում, իոնների քաշում այնքան, եւ այստեղ առաջանում է մի զոնա, դատարկ զոնա, որը դիսկատար չկա։ Ծածկված ոչինչ դիսկատար չկա։ Եվ երբ որ գամա քվանտը օրինակ ընդունում է իր մեջ, նա կլավում է իր մեջ երբ էներգիա հաղորդում դրա հաշվին նա իոնիզացիա է առաջացնում, այսինքն այդ ատոմների մի մասի արտաքին թաղած էլեկտրոնը։ Եթե նա էլեկտրոնն ապոտես, դա ուրիշ էլեկտրոն իրոք չկա, մենակ նրանք են, որոնք էս իոնիզացիա հետևանքով են, էլեկտրոնները արագ գալիս են էս կողմ, իոնները գնում են ինքը։ Էս կողմ եկած էլեկտրոնները արագ շղթան ազդանշանում են։ Այդ ազդանշանի մեկությունը շատ խիստ կախված է իր վրա ընկած գրամաֆանի էներգիայից։ Եվ չափելով այդ ազդանշանի մեծությունը, մեր ճշտությամբ կարող ենք ասել, թե ինչ էներգիայի գաղափարն է կլավ։ Հիմա հաջորդ նկարի վրա մենք կարող ենք տեսնել, արդեն ասենք սա ինչն է, կոբալտ։ Սա կոբալտ ռադիոակտիվ նյութի էներգետիկ սպեկտրումն է, չափած երկու տարբեր դետեկտորներով, այս մեկը նատրիումը, որի էներգետիկ լուծողականությունը լավ է, չի այս մեկ էներգիայի բանացքը ինքը սխալը, որով ինքը գրանցումը, անճշտությունը, որով ինքը գրանցումը, բավականին մեծ է։ Դրա համար ինքը այսպես լողոզված երկու գործ կա։
Իսկ Գերմանիայում դետեկտոր կիսալ չեն բտրվում, այսպեսի սուտ, շատ ների ուծեր առաջացնում և շատ մետ ճշտության բագերանցում են ենտյան, դրանով շատ հեց կարել է որոշում, ասենք ունեց անհայտ ինչոր ազրավտի մութ, չգիտես ինչոր, ճառագայթենես ինչոր բան ստաց, իրա էներգետիկ սպեկտրը չապելով և դիտելով, թե ինչ էներգիան են գրծել կան, կարել է ավուսական միանձրեք որոշում, թե ինչ ազրավտի մութ է ստաց գրանցումը տեղի ունեն։ Եվ որպես վարճական ասեմ, դրուշկության համար իմոտոքների կիրարոնը աննախատել զարգացին է ստացել վարճիտարգների։ Ինչի կարեցին կայիք իրավական մետոդները թուն է կարս ավել է արդյունավետ և որ բոլոր կասկածյալ դեպքերում անցնեն սպետ։